ցավ աշխատանքացու կան համաչափ ուժի գիրառում են տեսանք թե չէ եւ ինչպես սաստան սրանից հետո հիմա արտահայտ զեկույց կլինի անդրադառնալով իրավապահների գործնայությանը դուք եք ասել որ մի փոքր չհամաձայնել ձեր գնահատականը ոչ թե բարբերաբար ընդհանրապես հայտարարություններով էինք հանդես գալիս այլ եղել է արտակարգ ռեժիմով գիշերային հերթապահությամբ շուրջօրյա աշխատանք հավաքների դիտարկում ոստիկանության գործողությունների դեմ բողոքերի քննարկում սոցիալական ցանցերի դիտարկում եւ այլն իհարկե եղել են իրավունքների խախտումներ եղել են խաղահավաքների մասնակիցների իրավունքների խախտումներ դրանք մենք բոլորը արձանագրել ենք ամփոփել ենք այդ օրերի աշխատանքը, ինչպես ես նշել եմ արդեն քանիցս եւ մեր հայտարարություններով, ցույց տվեց, որ իրավունքների ապահովման առումով հիմնական խնդիրը հենց հավաքների անցկացման վայրում էր։ Հավաքների մասնակիցների իրավունքների հետ կապված։ Խոսքը վերաբերում է թե բերման ենթարկելուն, ինչպես իմ ելույթում նշեցի, փողոցից սկսած պետք է մարդու ունենա իրավունքներ, այն առաջին պահից, երբ զրկվում է ազատությունից, դրանից բացի մենք խնդիրներ ենք արձանագրել նրա այդ որ երազեկման աշխատանքներ չեն տարվում։ Գիտեք, քաղաքացին, քաղաքացու համար մշտապես պետք է կանխատեսելի լինի պետական մարմնի վարքագիծը եւ իր գործողությունը շարունակելու դեպքում դրա համար հնարավոր եթե կարող է ակնկալել պատասխանատվությունը։ Մենք արձանագրել ենք խնդիրներ կապված ոստիկանության բաժիններում անձի իրավունքների ապահովման հետ, արձանագրել ենք նաև փաստաբանի իրավունքին առնչող խնդիրներ։ Շատ մտահոգիչ էր այդ օրերին, որը ես կարծում եմ մինչ օրս էլ շարունակվում է, անհանդուրժողականությունը, որ սոցիալական ցանցերում նկատվում էր, եւ առանձին դեպքերում դա հենց նաեւ հասնում էր ատելության խոսքի եւ բռնության, նաեւ այսպես նույնիսկ քարոզի։ Եվ շատ կարեւոր էր միշտ այդ օրերին հանրային գործիչների կողմից անընդհատ հանդուրժողականություն ապահովելուն ուղղված կամ կոչերը կամ քայլերը եւ այլն, որը մենք միշտ բարձր գնահատում ենք։ Անհանդուրժողականություն ու հանդեպ, չխոսակցություն։ Ոչ, այլախոհության հանդեպ, այլ կարծիքի հանդեպ տրամադրվածությունը, այլակարծությունը նույնիսկ ատելության է հասնում երբեմն, դա մտահոգիչ է, եւ դրա համար ես բարձր եմ գնահատում այն բոլոր դարձյալ ասում եմ կոչերը, ջանքերը եւ այլն, որոնք ուղղված են այդ մտնոլորտը նաեւ նվազեցնելուն եւ նկատում պետք է ասեմ նաեւ որ ոստիկանության խախտումների հետ կապված, որ դուք ասացիք, հիմա մենք բոլոր նյութերն ամփոփել ենք, ուղարկել ենք ըստ ենթակայության քնչական կոմիտե, հատուկ քնչական ծառայություն, ոստիկանություն եւ դատախազություն, արդյունքները գալուն պես նոր արտահերձ եկույթի հարցը արդեն կդիտարկվի։